Նոր սերնդի արագ և կայուն 5G շարժական ցանցը Ucom-ը Եղվարդում անցած տարվա ընթացքում գործարկեց։ Այս քաղաքի բնակիչների համար կանաչ օպերատորն այսօր ևս մեկ նորույթ ունի։ Ucom-ի ֆիքսված ցանցն արդեն հասանելի է Եղվարդ քաղաքում։ Միշտ մեր ցանկությունն ու ավելի մեր երազանքը, մեր փափաքը եղել է այն, որ կապը լինի հասանելի ամենուրեք, բոլորի համար, բոլոր ուղղություններով, սարերում, ձորերում, քաղաքներում, բնակավայրերում, ու մենք այդ ուղղությամբ արդեն ահռելի մեծ աշխատանք ենք կատարում, բավականին մեծ ներդրումներ ենք իրականացրել, դրա արդյունքները արդեն սկսել ենք տեսնել։ Ucom-ի ֆիքսված ցանցի ընդլայնման ծրագրի արդյունքում այսուհետ Եղվարդի բնակիչները կարող են օգտվել Ucom-ի ֆիքսված ինտերնետից, շարժական կապից և հեռուստատեսությունից, ստանալով այս բոլոր ծառայությունները մեկ փաթեթով և ավելի մատչելի գնով։ Կարող եք օգտվել մեր մարզային 9000 դրամ արժողության փաթեթից։ Նշեմ նաև, որ ակցիայի շրջանակներում, եթե հիմա վերցնեք, 8000 դրամ է լինելու։ Սա գրավիչ փաթեթներից միայն մեկն է։ Առհասարակ ցանցի գործարկման կապակցությամբ Ucom-ը քաղաքի բնակիչների համար հատուկ ակցիա է նախատեսել, որը կգործի մինչև մայիսի 31-ը ներառյալ։ Շնորհավոր։ Uniti 7000 կամ զեղչված Uniti 8000 մարզային փաթեթներին 12 ամսով բաժանորդագրվելու դեպքում փաթեթն առաջին 3 ամսվա ընթացքում կտրամադրվի անվճար։ Ինչպես նշեցի, 150 մեգաբիթ վայրկյան արագությամբ տան ինտերնետ եք ունենալու, 210 TV ալիք։ Քաղաքի առաջին բաժանորդն արդեն վայելում է Ucom-ի գերարագ ինտերնետի ու ֆիքսված ցանցի առավելությունները իր բնակարանում։ Ու որպես Եղվարդի առաջին բաժանորդ Հասմիկ Զաքարյանը նաև Uniti 20000 փաթեթից 6 ամսվա ընթացքում անվճար օգտվելու հավաստագիր է ստանում։ Շնորհավորում ենք, շնորհավորում ենք քեզ։ Եվ այստեղ ինչ որ նվեր կա։ Չէ՞։ Այդպես չէ, ժողովուրդ։ Հետաքրքիր հեռախոս։ Հեռով օգտագործել։ Շնորհակալ եմ շատ։ Լսել էի, որ առաջին անգամ Եղվարդը մտնում Ucom 5G կապը, եթե չեմ սխալվում, ու վերջերս այն կապից, որից որ օգտվում էինք, մի քիչ այնքան էլ չէր արդարացնում, դրա համար որոշեցի փորձել նորը։ Ucom-ի նվերները միայն անհատական չեն, այլ բոլորի համար։ Ավանդույթի համաձայն նոր մարզային քաղաք մուտք գործելիս ընկերությունը հնարավորություն է տալիս բոլոր բնակիչներին ազատ օգտվել իր կապից որևէ հանրային վայրում։ Այս անգամ Ucom-ի կողմից տրամադրված Wi-Fi 6 նորագույն տեխնոլոգիայով բացօթյա ինտերնետը հասանելի է դարձել Եղվարդի այգում։ Ես ուզում եմ մեր շնորհակալական խոսքը ասեմ, որ մեր այս ունենք, այս մի զբոսայգին ունենք, այստեղ տեղադրվեց ձեր կողմից անվճար Wi-Fi, որից օգտվել է մեր բնակչությունը։ Ի դեպ, 2024 թվականին Ucom-ի ֆիքսված ցանցը հաջողությամբ գործարկվել է նաև Աշտարակում, Արտաշատում, Բյուրեղավանում և Նոր Հաճնում։